Кристаллайн, Амов Джуж, Патмакан Ахпюриц. Шнурек Алиц, Барон Тунян, Астинц, межет теза, камет концепта, դրական արտադրողի պաշտպանության մի քիչ մենք բան ենք անում, էլի մենք միշտ ներկայացնում ենք ոչ այնքան ճիշտ, ինչու, որտեղ մենք որպես պետություն եւ որպես իշխանություն պարտավորություն ունենք պաշտպանելու դրական արտադրողին անազնիվ մրցակցությունից. Մեր խնդիրը դա է, որ ասենք մենք իրան պաշտպանենք անազնիվ մրցակցությունից. Հարցս հետևյալն է, երկու բանով եմ տալիս. Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը որևէ քայլ արել այդ ուղղությամբ, դա առաջի հարցս, ինչի մասին մենք խոսում ենք։ Եվ երկրորդ հարցը, այդ 526,000 տոննա արտադրված ցեմենտից ունեք տվյալ, թե ինչքանն է արտահանվել հարևան պետություն և ինչ գնով։ Նկատի ունեմ Վրաստան, մեր տեղական արտադրողը ինչ գնով արտահանում Վրաստան։ Շնորհակալություն, պարոն Արսենյան, տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի հետ շատ արդյունավետ աշխատել ենք, քանի որ այս հարցը նորչի մի քանի անգամ ընթացքում քննարկվել է, և կհիշեք, որ դեռ մեկ տարի կամ մի քիչ ավելի շուտ կառավարությունը առաջարկում էր մի բան էլ ավելացնել Թուրքի չափը, 14,000 դրամի փոխարեն 25,000 դրամ սահմանել։ Այդ ժամանակ մենք մրցակցության հանձնաժողովի հետ մանրամասն ուսումնասիրեցինք ու հասկացանք, որ դա կտանի շուկայի ընդհանրապես մոնոպոլացման ու զերծմնացինք այդ փոփոխությունից։ Ինչ վերաբերում է արտահանմանը, այս պահին տվյալներ չունեմ, այսինքն ընդհանրապես չգիտեմ էլ իրանք արտահանում իրականացրել են թե ոչ, բայց ես հիշում եմ, որ երբ քննարկում էինք նախորդ տարիներին, որոշ չափի արտահանում կար, ընդ որում շատ զարմանալիորեն այդ արտահանումը շատ ավելի ցածր գնով էր իրականացվել, քան ինքնարժեք։ Ու երբ մենք այդ հարցը հնչեցնենք, ես ոնց է ստացվել, որ ձեր մոտ ինքնարժեքից ցածր գնով արտահանում եք իրականացրել Վրաստան դեպի, ասում են մենք այդ կերպ ուզում ենք շուկայում մեր տեղը ամրապնդենք։ Իհարկե քննարկումների արդյունքում հետո մենք հաշվի առանք, որ միգուցե իրենք այդպես են իրականում արել, բայց եթե այդպես են արել, սա նշանակում է դեմպինգ, որը հստեության հիմա անում են մեր դեմ, այսինքն եթե մենք ինչ-որ մեկի առանց քայլի դեմ պայքարում ենք, հետո մենք ենք ուզում այդպես անել, պիտի իմանանք, որ միշտ համաժեք պատասխան ենք ստանալու, բայց կփորձեմ այս տարվա առաջին ամիսների համար էլ այդ տվյալները ստանալ, պարոն Արսենյան։ Արձագանք։ Երբ որ մենք մեր գործողություններով որևէ տնտեսվարողի հնարավորության կընձեռնում դառնալ շուկայում թելադրող, 100-ից 100-ի դեպքում կամ 10-ից 10-ի դեպքում ինքը իր թելադրելու գործոնը սկսում է չարաշահել, ու դա ուղղակի անդրադառնում է Հայաստանի Հանրապետության սպառողների շահերին։ 10-ից 10 չի եղել որևէ դեպք, երբ որ մենք ասենք, գիտեք ինչ, այս դեպքում իրանք դրսևորել են ցանկացած մոնոպոլիստը, դրսևորել է բարեխիղճ վարքագից, չի լինում այդպիսի բան։ Դրա համար կարևորագույն խնդիրը, որը որ մենք պետք է լուծենք, դա առողջ մրցակցության ապահովումն է, և այդ առողջ մրցակցությունն ապահովելու պարագայում մենք պետք է նաև հաշվի առնենք հետևյալը, որ կան որոշակի ստորջրի, այսպես ասենք, գործոններ, որի կիրառման օգնությամբ անընդհատ կփորձեն մեզ գցել մոլորության մեջ, մեզ կփորձեն շեղել մեր այդ նպատակից։ Խնդրում եմ այդ առաջինից երկրորդ ընթերցման քննարկման ժամանակ եւս մի անգամ ուսումնասիրել իրական վիճակը, պատկերացնել, որտեղ իմ կարծիքով ավելի շատ պետք է իջացնենք մենք։ Շնորհակալություն։ Ընդհանրապես ընդունված մի չափ կա, որ տեղական արտադրողին օգնելու տեսանկյունից, երբ այն ապրանքը, որը դու արտադրում ես ու որը դու ներմուծում ես, եթե նույն ապրանքի մասին է խոսքը ու իրենք որակական առումով նույն հարթության վրա են, եթե գնային տարբերությունը մինչև 10% է, այսինքն ներմուծվածը 10%-ով ավելի էժան է, քան քո տեղում արտադրվածը, պաշտպանությունը իմաստ ունի, այն էլ ոչ հավերժ։ Բայց երբ տարբերությունը 20-30% է կամ անգամներով է, եթե դու արհեստական պաշտպանություն ես կիրառում, դու նշանակում ա քո ռեսուրսները ուղում ես սխալ ուղղությամբ, որտեղ ամեն երկիր չի կարող ամեն ինչ արտադրի նույն արդյունավետությամբ։
Ես շնորհակալություն եմ հայտնում հարցի համար, որ հնարավորություն տվեցիք ավելի հանգամանով են այս թեմային անդրադառնալ, անպայման բոլոր հնարավոր տվյալները կվերցնենք, ուսումնասիրենք ու վերջում այնպիսի որոշում կկայացնենք, որ հետո էլի ստիպված չլինենք սրան անդրադառնալ։ Վիգեն Խաչատրյան։ Շնորհակալություն։